Ինչի մի տարի առաջ չառա XRP, ինչի 4 տարի առաջ չառա Ethereum, ինչի 5 տարի առաջ չառա Bitcoin, ինչի 10 տարի առաջ չառա Դուբայում տուն ու այտենց ինչուներ եւ խիներ, ինչիներ եւ խիներ։ Դրա համար տեխնոլոգիաներից հետ չմնալու նպատակով բոլորին խորհուրդ եմ տալիս ուղղակի մի փոքր ինֆորմացիա ունենալ կրիպտոարժութային համակարգից, որովհետև այսօր բոլոր զարգացած երկրները արդեն գնում են դեպի արժութային համակարգի փոփոխման, որը որ ապագա մեր արդեն դառնալու է մեր ծախսերի միջոցը կրիպտոարժույթը։ Իսկ դու պետք է ուղղակի հետ չմնաս այդ տեխնոլոգիական զարգացումներից։ Քեզ ընդամենը պահանջվում է սովորել, բայց ես չեմ ասում, որ դու թրեյդինգ սովորես, թրեյդինգը դրա հետ կապ չունի։ Ուղղակի քո համար որպես զուտ տեխնոլոգիայից իմանաս ինչ է, իրանից ներկայացնում գաղափար կազմես։